Հայ ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք լեգենդար Ռուստամ Գասպարյանի եղբորը, Սև Հովազ հասարակական կազմակերպության ղեկավար Սերոբ Գասպարյանի։ Բարև ձեզ, պարոն Գասպարյան, շնորհակալ ենք ժամանակ տրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Գասպարյան, 44-օրյա պատերազմի արդյունքում դուք կորցրեցիք ձեզ համար ամենաթանկերին, ձեր եղբորը, եղբոր որդուն, բայց մենք տեսանք, որ ցավոք 44-օրյա պատերազմի ցավալի արդյունքներից մենք շարունակում ենք դասեր չքաղել, և այսօր Հայաստանը, հայ ժողովուրդը կանգնած է այլ ավելի ծանր մարտահրավերների առաջ։ Մի քանի օր առաջ էլ դուք նշել էիք, որ լայնամասշտաբ ռազմական գործողությունների վերսկսման վտանգը առավել քան իրատեսական է, կան բավականին կուտակումներ Հայաստանի Հանրապետության տարբեր սահմաններում։ Ուզում եմ խոսենք այսօր հայոց բանակը։ Թշնամին կարծում է, որ հայոց բանակը այսօր բարոյալեկված է և մենք չենք կարող նրանց արժանի հակառված հասցնել։ Խնդրում եմ ձեր դիտարկումը այս առումով։ Նախ շնորհակալ եմ հրավերքի համար, պետք է մարդը կույր լինի, որ չտեսնի 44-օրյա պատերազմից առաջ թշնամին կուտակում էր զորքը, զինավարժություններ էր անում և շատ մասնագետներ բարձրաձայնում էին, որ պատրաստվում է թշնամին պատերազմի, բայց ինչպես հիշում ենք, մեր իշխանությունները չարձագանքեցին դրան։ Նույնը կատարվում է հիմա։ Հիմա թշնամին զորքեր է կուտակում, մի ժամանակ առաջ նաև եղավ զորավարժություն թշնամու կողմից, մի քանի պետությունների հետ միասին կուտակումները կան, ամսի 16-ին ցույց տվեցին իրանց դեմքը նորից, որ նրանք պլանավորել էին, որ պետք է իջնեն ճանապարհը փակեն դեպի Գորիս, Սիսիան, արդյունքում հանդիպեցին մեր բանակի ուշկու հարվածին, իսկ այն, որ ասվում է բարոյալեկված են մեր զինվորները, մեր բանակը, որ չի կարող դիմակայել, դա կեղծ։ Դա տարածում են Հայաստանում գտնվող իբր թե հայեր, բայց իրենց ծառայություն են մատուցում թուրքերին։ Տարածում են խուճապ, ամսի 16-ին շատ զինվորների հետ միասին նաև Սև Հովազ պայմանագրային գումարտակներ կռվում և իրենց անունին արժանի հակահարված տվեցին թշնամուն, ոսոխին, և նրանք հասկացան, որ կատակ անել հայ զինվորի հետ հնարավոր չի։ Իսկ հնարավոր չէր, պարոն Գասպարյան, այդ արժանի հակառվածը հասցնել նաև 44-օրյա պատերազմի ժամանակ, որպեսզի չունենայինք նման ցավոտ արդյունքներ։ Գիտեք, ի՞նչն էր պատճառը 44-օրյա պատերազմին նույն նշած ճոկատը, պայմանագրային Սև Հովազ ճոկատը, քարվաճառի տարածքում մի սանտիմետր դիրք չսիջեց, մի սանտիմետր, անգամ առաջի օրվա թուրքերի գրաված դիրքը հետ բերվեց, ճիշտա ունեցանք ցավալի կորուստներ, բայց միջև վերջ կարողացանք կռվել, որովհետև այդ տարածքում կանոնակարգվում էր, լուրջ հրամանատարների հրամանի տակ էր, բայց մնացած հարավային ուղությունը, ասեմ ձեզ, որ ես սա շատ անգամ եմ ասել, որ միտումնավոր խուճապին մատնեցին։ Ովքեր? Նշած ես ներքին թշնամին, ովքեր հայան ազգանուն են կրում, բայց ծառայում են թուրքական ուժերին։ Գեներալի ուսադիրների տակ։ Անգամ կնշեմ նաև լրատվամիջոցներ, Facebook-յան լրտեսներ, այս պատերազմին էլ, այս պատերազմ կարելի անվանել կամ ոչ, ամսի 16-ին այդ մի քանի ժամվա կռիվը այդ ժամանակ էլ հենց միանգամից առաջինը հայկական ժամանակ
նշում եմ, օրաթերթը գրեց, դեռ պատերազմը գնում է, դեռ ոչ մի բան չկա, բայց նա արդեն գրում է, որ ունենք 10 զոհ, ունենք գերիներ, խուճապ հատարածում. Սա միտումն է որ. Եվ այդպես արվեց 44-րդ պատերազմում, ընչեղած բանն էլ ասում էին, խուճապ էին տարածում, սկսեցին դիրքերից մարդիկ դժգոհություններ, վիդեոներ տարածել, թե ինչ վիճակի մեջ են, կհիշեք երևի այնտեղ ոստիկանության զինվորները, որ միտինգ էին անում սարերում, այսօր այդ նույն տղեկը, որ այնտեղ միտինգ էին անում, այսօր ժողովուրդ են ծեծում, այսպես քաոս էր ստեղծվել, քաոսային վիճակ էր առաջնագծում, քաոսային վիճակ էր, եւ այդ քաոսային վիճակը միտումնավոր էր արվում. Այդ կան, որ խոսում են բայրաքթար, չգիտեմ, անոթաչու թրջող, դրանք այդքան էլ սարսափելի չեն, սարսափելին թիկունքից հարվածներ։ Զինվորները նշում են, որ կոնկրետ զինվորականներ, հատկապես Հադրութի շրջանում, գալիս էին և ասում էին, որ այս հողերը վաճառված են և որ այլևս իմաստ չունի պայքարել։ Դուք նմանատիպ տեղեկատվություն ունեք։ Գիտեք, դա էլ է սուտ, եթե կա այդպիսին, արդեն մի տարուց ավել անցել է, խի անուններ չի տրվում և չեն ձերբակալվում այդ մարդիկ, դա կեղծ օրակարգ է։ Եթե արել են, նշանակում է արել են այսօրվա թուրքերի ջրաղացին ջուր լցողները, ովքեր բարձրաձայնում են, թմրեցնում են մեր ժողովրդին, թմրեցնում են մեր բանակը, ասելով, թե խաղաղության դարաշրջան։ Այստեղ ասվում է խաղաղության դարաշրջան, այնտեղ զինվոր է զոհվում։ Այստեղ ասվում է խաղաղության դարաշրջան, այնտեղ զինվորները գերեվարվում են, մտածելով, թե իրոք խաղաղություն է։ Սա կեղծ օրակարգ։ Պարոն Գասպարյան, տեսեք, դուք նշեցիք, որ նոյեմբերի 16-ին մեր բանակը հուժկու հարված հասրեց և ըստեղության ցույց տվեց, որ հայոց բանակը դեռևս կա, կանգուն է և շարունակելու է պայքարել, բայց մենք ունեցանք նաև զոհեր, գերեվարված տղաներ, ի՞նչն էր պատճառը, անգամ դիրքեր զիջեցինք։ Գիտեք, նորից պետք է ասեմ, որ միանգամից տարածվեց տեսա հոլովակներ, ասեմ, չգիտեմ, այն վիդեոները, որ մեր զինվորներին դիրքերից հանում են, որտեղ գիտեք, միշտ Հայաստանում ներկայացվում է, թե թուրքը ահռելի գազան է, թե թուրքը, չգիտեմ, հզոր է, էսա, բայց իրականից նրանք վախկոտներ են, սա տարածում են, որպեսզի մեր զինվորը ընկճվի, որ չկրակի։ Զինվորը չգիտի, գիտեք, այո, այո, այս մեր ներքին թուրքն է տարածում տա, ներքին թշնամիները, որ կարող է ներքին թշնամին նստի այստեղ, գիտեք, գովաբանի թուրքին, ինչ վատ բան է, ինչ, այս ժողովրդի մեջ մի բան է մտել, որ գիտեք ինչ, ավելի լավ է ամեն ինչ հանձնենք, բայց չպայքարենք, ավելի լավ է ամեն ինչ հանձնենք, ավելի լավ է գնանք ստրկության, ավելի լավ է մենք ստրուկ լինենք, քան թե պայքարենք։ Սա է քարոզվել, մեր զորավարներին ոչնչացնելով ստրկության են քշում մնացածին։ Բայց ո՞նց այդքան արագ հասնում դիրքեր, պարոն Գասպարյան, այդ խուճապային տրամադրությունը։ Դուք չգիտեք ձեր հարցի պատասխանը։ Ես որ լինեի, ընդհանրապես Facebook-ը կփակեի։ Խուճապը տեղ է տարածվում, համացանցի միջոցով։ Բայց տղաները պետք է որ կենտրոնացած լինեին իրենց ռազմական գործողությունների վրա, ոչ թե Facebook-յան այդ կամ այլ համացանցային տիրույթում փնտրային ինչ-որ նորություններ։ Երբ որ զորքի մեջ, զինվորների մեջ տարածվեց, որ ամեն մի մանրուկ նկարել, անգամ հրամանատարի բարձր խոսալու տոնը և բողոքել նրա վրա, այդտեղից սկսեցին կազմակերպել բանակը, բայց փառք Աստծո, որ կան ազգին նվիրյալներ, որ կարողանում են պահեն դեռ։ Պարոն Գասպարյան, տեսեք, 44-օրյա պատերազմի ընթացքում գեներալներ, ինչպես Պահեստազորի, այնպես էլ գործող գեներալներ նշեցին, որ նրանց հեռացրել էին մարտական գործողություններից, սա ևս միտումնավոր էր արվում։
հասարակության մեջ էլ կա հետևյալ կարծիքը, որ գեներալին ոնց կարող են հեռացնել մարտական գործողությունից, գեներալները պետք է գնային ու շարունակեին իրենց պայքարը, ինչպես օրինակ ձեր եղբայրը Լուսահոգի պարոն Գասպարյանը, այնպես չէր, որ ինչ-որ մեկի հրավերով էր գնացել, ինքը կազմավորել էր իր ջոկատը եւ մեկնել ինչպես միշտ։ Ինչու՞ մյուս գեներալները նման կերպ չվարվեցին։ Սա հասարակության մեջ ամենաշատ հուզող հարցերից մեկն է։ Իսկ տվյալ գեներալներին տվեր եք այդ հարցը։ Ինչի՞ չգնացին։ Տվյալ գեներալները կարծես ընդհատակ են մեն։ Միշտ են եղել ընդհատակում։ Միշտ են եղել։ Ես կուզեի նախ անդրադառնալ, եկեք սկսենք 90-ականներից, թե ինչպես մարդիկ, որ ռազմական ոչ մի կրթություն չունենալով, ոչ մի բան չանցած գեներալներ դարձան։ Մեր սխալը սկզբից է եկել, ու այսօր գեներալներ կան, պայեստազորի գեներալներ, որ հրճակում են, որ այդ մեր հայկական տարածքները եղել է Ադրբեջանին, եւ մենք 30 տարի այդ տարածքները օգտագործել ենք, եւ դու դրանց գեներալ եք համարում, եւ այդ նույն գեներալ կոչվածները պետք է պատերազմեին, ինչ եք կարծում։ Ես կասեի, որ այդ նման մտածելակերպ ունեցող գեներալները հրավիրում են թուրքերին մեր տարածքներ։ Իրենց անմիտ գաղափարներով եւ անմիտ մտածելակերպով։ Ինչպես կարելի է լինել հայոց բանակի գեներալ ու հրճակել, որ մենք 30 տարի օգտագործել ենք ադրբեջանական տարածքները, ու ինչ որ քարտեզներից են խոսում։ Եկեք նայենք, օրինակ 10-15 թվականերին գոյություն ունեցել է Ադրբեջան։ Ինչի մասին է խոսքը։ Այդ գեներալներին խորհուրդ եմ տալիս, պատմություն ուսումնասիրեն, գոնե իրանց ուսադիրների համապատասխան խոսեն։ Իսկ մնացած գեներալները, որ ասում են, գիտեք, 90-ական թվականներից մինչև օրս Սև Օվազ ջոկատը միշտ ունեցել է պայմանագրային գումար տակ, ու թե Արցախում, թե Հայաստանում, տարբեր զորամասերում, տարբեր պաշտպանական շրջաներում իրականացել է մարտական հերթապահություն։ Եվ մենք ոչ մի անգամ կահավորված խրամատներ չենք տեսել ոչ մի տեղ։ 90 թվականից մինչև օրս ինչով էին մտածում այդ նույն գեներալները։ Սեյրան Օհանյանը ասում է, որ բոլոր խրամատները կահավորված էին, համենայն դեպս նրանք արել են ամեն ինչ, որպեսզի այդ խնդիրը լուծվի։ Թող ցույց տան։ Հիմա թող ցույց տան։ Հիմա թող ցույց տան։ Ես օրինակ հիմա կոչ կանեմ կառավարության անդամներին, ազգային ժողովի պատգամավորներին եւ բոլոր նրանց, ովքեր պետության կողմից մեր ժողովրդի վաստակած գումարներից պարգևա վճար են ստանում։ Հավաքվեք հենց վաղը, ես բարձրացնեմ առաջնագից դիրքեր եւ թող մեկ շաբաթ նրանք կարողանան ապրեն այդտեղ։ Շատ ասեցիք, մեկ շաբաթ։ Մեկ շաբաթ թող կարողանան ապրեն։ Խորհուրդ եմ տալիս, պամպերս էլ վերցնեն այդները։ Բոլոր կառավարության, բոլոր պարգևա վճարներ ստացողների մասին է խոսքը։ Եվ այդ պարգևա վճարները, հա՞։ Այդ թվում ընդդիմադիր պատգամավորներին։ Բոլոր պատգամավորներին, կառավարության անդամներին, պետական բոլոր կառույցների աշխատողներին հրավիրում եմ հենց վաղը, 5 մետր թուրքերի մեջ կանգնած վրաների տակ սառնամանիքին, բայց այդ դեպքում էլ մեր բանակը չի բարյալեկվում, արժանի հակարված է տալիս։ Լավ, պարոն Գասպարյան, ինչ անել, որպեսզի ստեղծված իրավիճակից դուրս գան։ Որոշ ընդդիմադիր գործիչներ, ովքեր իրենց հարճակել են ընդդիմադիրներ, դուրս են գալիս փողոց, ինչ որ փաստաթղթի հրապարակում են պահանջում, մեկ ուրիշը, չգիտեմ, մեկ այլ բան, բայց գործուն քայլ այս հասարակությունը չի տեսնում, չի տեսնում մեկին, ում հետևից կարող է գնալ եւ հասնել ինչ որ արդյունքի։ Ես մեկ անգամ կոչ եմ արել, հիմա օգտվելով արդյունքից նորից ուզում եմ կոչանալ համազգային զինվորագրում բոլոր նրանք, ովքեր մտահոգված են հայրենիքի, ովքեր գիտակցում են, թե հայրենիքը ինչ է, ում սիրտը կապված է հայրենիքի հետ, ով մտադիր չի թքել ու հեռանալ, հրավիրում եմ զինվորագրման,
անկախ տարիքից, անկախ սեռից։ Համահայկական զինվորագրում, սա է իմ կոչը։ Որտեղ զինվորագրվել։ Ու շուտով շարունակեմ, ու շուտով ես օր ու ժամ կասեմ, որտեղ կհավաքվեք եւ բոլորը զինվորական համազգեստով ով կցանկանա կհավաքվենք համապատասխան վայրը, ես կասեմ նախորդ ու կպահանջենք, որպիսի մեզ զինեն եւ հանեն մեր երեխաների, մեր թոռներին սատար կանգնելու։ Պարոն Գասպարյան, նաեւ հասարակության մեջ այսպիսի մի ինչ որ, չգիտեմ, անտարբերություն, այնինչ անգամ անտարբեր են նրանք, ովքեր կորցրել են իրենց երեխաներին, իրենց թոռնիկներին, իրենց եղբայրներին, քույրերին, ու շարունակում են այսպես այս իշխանությունների վարած քաղաքականությունը ողջունել։ Նրանց գոնե դուք հասկանում եք։ Ես հասկանում եմ մի բան։ Հիմա այստեղ մենք միջև այս պահը խոսեցինք բոլոր մարմնավոր խորհուրդներից։ Հիմա ես ուզում եմ հոգևոր խորհուրդի մասին խոսել։ Մարդկանց մեջ հավատքն է կոտրված, ոչ թե կոտրված, մահուչապ վիրավորված։ Մեր ազգի մեջ չկա հավատք։ Մեր ազգը չունի դավանանք, չունի հավատք, հոգևոր արժեքները սպանված են, ոչ ոքի չի հավատում, ոչինչի չի հավատում, այդ տեսակի ժողովուրդը մատնվում են անտարբերության, թե հայրենիքի, թե ընտանիքի, թե շրջապատի, թե ընկերների նկատմամբ նրանց անտարբերությունը խորանում է եւ խորանում է։ Ինչպես Աստվածաշունչն ասում է, պիղծերը էլ ավելի պիտի պղծվեն, սուրբերը էլ ավելի պիտի սրբվեն։ Հիմա ես կոչ եմ անում սրբացման, որ մարդիկ մտածեն աշխարհի ցանկացած տեղել գնաք ձեզ բուն։ Օրինակ, ես միշտ օրինակ եմ բերել, երբ որ թռչունները չվում են տակ երկրներ, արագիլները իրենց բունը չեն քանդում, որտեղ մի օր վերադառնալու են։ Իսկ մեր ժողովուրդը այրում են բոլոր տները ու հետ գնում են, մտածում են անվերադարձ, ոչ, վերադառնալու են մի օր։ Մի քանդեք ձեր բունը, մի սպանեք ձեր հայրենիքը, մի սպանեք ձեր հայրենիքի զինվորին։ Նստում եք հաճախ հարսանիքներ ու տարբեր, չգիտեմ, ռեստորաններ ու սրճարաններ բաժակեք վերցնում, զինվորի կենաց եք խմում, բայց նույն զինվորը, երբ որ ձեր տուալետներից է ուզում օգտվի, 100 դրամ եք վերցնում իր ձեռից, 100 դրամ։ Այդ կենացներ ասելու փոխարեն զինվորագրվեք։ Զինվորագրվել չի նշանակում բոլորը թելեք, հեսա հենց հիմա գնում ենք սահման, զինվորագրեք, այ երբ որ ազգը վերածվի բանակի, մենք կհաղթենք։ Դուք ցանկացած եք, որ կգա այդ օրը այս իրավիճակում։ Ես հավատում եմ, որ շատ հայրենասեր, հայրենանվեր թե աղջիկներ կան, օրինակ ես որ կոչ արեցի, շատ աղջիկներ արձագանքեցին զինվորագրման։ Գիտեք, մի տեսակ մեր մոտ ժողովուրդ տղաները ավելի շատ դարձել են կոմենտներ գրողներ, քան թե հայրենիք սիրողներ։ Մտածում են, թե կոմենտներով մտան հայուեցին, չգիտեմ ինչ էր արին, դրանով ինչ որ մի հարց են լուծում։ Ես մի բան եմ ուզում ասեմ, մի անգամ մի ընկեր ինձ նամակ գրեց, ասեց, հրամանատար, քֆուրն էլ արգելեցին, հիմա ոնց չքրվենք, որ սրտներս հանգստանա, ասի, եղբայր, ես չեմ քրվում, ես սիրում եմ գործ անել, քո հայուելով ոչինչ չի փոխվի։ Նույնը 44 օրյա պատերազմի ընթացքում։ Այո, նույնը 44 օրյա պատերազմի ընթացքում այն շատ մարդկանց գիտեմ, ովքեր թաքնված էին, թաքնված էին, անգամ զանգում էին մեզ սահմանում, ինչ կլինի, այնպես արեք, որ մեզ չհավաքագրեն։ Դուք հասկանում եք։ Ու այսօր այդ նույն մարդիկ նստած իրանց մամաների, չգիտեմ, կանանց փեշերի հետևը, կամ դրդում են, որ իրանց կանայք ամենավերջի ձևով կոմենտներ գրեն, կամ իրանք։ Լավ, էս երկրի մեջ չի մնաց, է տղամարդ։ Մի անգամ մի կնոջ ասում եմ, լսի, դու ամուսին ունես, ասում եմ, դե քո ամուսնուն խրատն ես, դու ի՞նչ գործ ունես իմ հետ։ Սիրելի տղամարդիկ, թույլ մի տվեք, որ ձեր կանայք ուրիշի ամուսիներին կոմենտներ գրեն։ Ինչի՞ մասին է խոսքը։ Այո, դրամար։ Այո, դուք պատկերացնում եք, ասենք ես արձագանք եմ, կամ մի ուրիշը արձագանքի ձեր կանաց,
Վերջը ինչի եք վերածվե։ Մարդ տեսակը այդպես չի լինում։ Մարդ տեսակը Հիսուս Քրիստոսի տեսակն է։ Երբ որ Աստված մարդ էր ստեղծում, ասեց՝ «Մեր պատկերով եւ մեր նմանությամբ ստեղծենք մարդ»։ Հիմա մենք տեսնում ենք այդ պատկերն ու նմանությունը։ Ավելի շատ Սատանայի պատկեր ու նմանություն ենք տեսնում։ Եվ մեր ազգը ոչ մի դավանանքի չի պատկանում, գիտեք ինչ, ոչ քրիստոնյա են, ոչ մուսուլման են, ոչ հեթանոս են, ոչ բուդդիստ են։ Չես հասկանում, ինչի հետևից են գնում ու ինչ են ուզում։ Բոլորը բոլորին հայում են, բոլորը բոլորին անեծում են, մեկ տարեկանից մինչև 100 տարեկանը վերլուծաբաներ են, դո քննադատներ են, չես հասկանում ինչ է կատարվում։ Բոլորը ընդդիմադիր են, չգիտեմ, ոչ իշխանություն են, ինչ են, լսեք, ոչ իշխանությունն է բան, ոչ ընդդիմությունն է բան, ոչ էլ չգիտեմ ինչ է։ Նորից եմ ասում, համազգային համահայկական զինվորագրում, սա է միակ փրկությունը, որ աշխարհը տեսնի, որ հայը չի պարակտվում, որ աշխարհը տեսնի, որ ավելի շատ աղջիկները կհանգրում։ Այո, ես ասում եմ, ինձ ավելի շատ աղջիկ եքն են գրում, որ պատրաստ ենք միավորվելու, զինվորագրվելու, ու 25 զարմանալին 25-ից 30 տարեկան աղջիկներ։ Մեր հետ դիրքերում 44-օրյա պատերազմին աղջիկ կար, 20 տարեկան։ Դուք տեսնեիք, ոնց էր ստեղ աղաչում, լացում, խնդրում, հրամանատար աղբորս ասում էր, խնդրում եմ ինձ տար, ասում ենք զենք չենք տասում էր, ոչինչ ես դանակով կկռվեմ։ Հազարավոր տղաներից ռիսկով։ Սա է պետք մեր ազգին։ Այն երբեմնի մեր 15 թվականին, որ պատմությունը կարդում են, կամ մեր տատերն ու պապերն ասում էին, մեր կանայք ինքնասպան են եղել, որ թուրքին չհանձնվեն։ Մեր կանայք զենքը վերցրել, իրանց ամուսինների հետ կռվել են։ Բայց այսօր բոլորը հայույով են դարրել, բոլորը, չգիտեմ, թուրքին հրավիրող են դարրել։ Այսօր Հայաստանի Հանրապետությունն, ես խնդրում եմ, ուղղակի խնդրում եմ ազգային անվտանգությանը։ Խնդրում եմ, մի ստիպեք, որ մարդիկ ազգասերները հանցագործներ դառնան։ Հայաստանի Հանրապետության մեջ այսօր շատ այն ջանք չեն քարոզում են թուրքամետություն։ Խնդրում եմ, զբաղվեք դրանով։ Մի թույլ տվեք, որ մենք զբաղվենք։ Շատերը կան այսօր։ Ինչ սկսվեց նրանից, պարոն Գասպարյան, երբ Հայաստանում նորմալ էր, որ համասեռամոլ տղաներ ունեինք, որ աղանդավորությունը սկսեց վխտալ Հայաստանում։ Հենց այդ ամեն ինչը նպատակաուղված բերեց, հասցրեց մեր երկիրը այս վիճակին։ Այո, ես աղանդավորությունը, ես ինչքան գիտեմ, աղանդ բառի մեկնությունը այսպես է, ոչ ճիշտ ճանապարից շեղված, այսինքն գնում են սխալ ճանապարով։ Հիմա ազգովի ենք աղանդ, ճիշտ ճանապարից շեղվածներս։ Այդ աղանդասվածը չի նշանակում մենակ կրոնին, ընդհանրապես ճիշտ ճանապարից շեղված, այսինքն ընտրությունը ցույց տվեց հունիսի 20-ին, որ 50%-ը անտարբեր է, այսինքն իր համար մեկ է, երկիրը ինչ կլինի։ Մենք միշտ պատճառ ենք բռնում, ասում ենք, դե ընդդիմությունը բան էին, բոբոներն էին, սա էլ տկարներ, անկարողներ, բան արեցին էլի, չգնացին ընտրության։ Հա, գիտեք, օրինակ ես այնքան վատ էի զգում, վերջը ինչ կանել, հիմա ասենք վատն են, բայց երբ որ ես նայում էի Ալիև, Պուտին, Փաշինյան կանգնած, ես ուզում եմ, որ Հայաստանի Հանրապետության բոլոր հոգեբանները մեկնաբանեն նրա կանգնած դիրքը։ Ես այնտեղ տեսնում եմ այդ խղճուկ մեկի, անգամ կանգնելու ձևը թող հոգեբանները հիմա մեկնեն, որտեվ մարդկային ժեստեր կան, որ ամեն մի շարժումը մի բան նշանակում է, եւ հոգեբանները դա շատ լավ գիտեն։ Թող հիմա մեկնեն, նրա կանգնած ձևը ինչ է նշանակում, ամոթ է վերջը։ Ընդդիմությունից, պարոն Գասպարյան, որևէ ձայն ծպտում չկա, ընդամենը մի քանի ինչ որ դաշինքներ են, կուսակցություններ են, չգիտես, դուրս են եկել փողոց, են էլ մի քանի հոգի հազիվ կարողանան, 100-200 հոգի կարողանան ինչ-որ իրեն շուրջ համախմբել, դուրս են եկել փողոց, այն էլ ոչ թե պահանջում են գործող իշխանությունների հրաժարականը, այլ ինչ-որ փաստաթղթի հրապարակում են պահանջում, որ ըստ էության
շատ զավեշտալի է, որովհետև բանակցային սեղանին դրված փաստաթուղթը անհնար է ինչ-որ հրապարակել։ Չեք կարծում, որ դա խաղ է։ Դե ես դրան էի տանում։ Հա, հիմա ես ասեմ, այս պահին իմ համար, համար մեկ քաղաքականությունը նորից եմ ասում, ազգովի բանակ պիտի դառնանք։ Իմ համար քաղաքականությունը դա ազգասիրությունն է։ Ես չեմ ընդունում ոչ մի կուսակցություն։ Բոլոր կուսակցությունները Հայաստանում պիտի վերանան։ Համազգային աշխարհաժողով պիտի արվի։ Դա է միակ փրկությունը, որ ամբողջ սփյուռքը եւ Հայաստանի Հանրապետությունը դառնա մեկ մարմին։ Այլապես սփյուռքին կտրում են Հայաստանից։ Սփյուռքը իր ներդրումը ոչ թե մենակ փողային տեսքով, այլ ներկայությամբ պիտի լինի։ Սփյուռքը պիտի ներկայացված լինի Հայաստանի Հանրապետության կառավարման ոլորտի մեջ։ Իսկ այս կուսակցությունները, գիտեք, այնպես է, որ ով մի քանի մանետ ավել փող ունի, կուսակցությունը բացում, հարկում է իր բարեկամներին, բայց վերցրեք բոլոր կուսակցությունների ծրագրերը, նայեք, բոլորը նույն են։ Ընդհանրապես դեմքերն են տարբեր։ Այսօր մեր կուսակցությունը հայրենիքն է, Հայաստանի Հանրապետություն, պետությունը պահելն է, մեր սահմանները պահելն է, մեր զինվորի կողքը կանգնելն է։ Սա է իմ համար կուսակցությունն ու քաղաքականությունը։ Իմ զինվորն է, իմ հարևանի տղան է, իմ տղան է, իմ եղբոր տղան է, մյուսն է, բոլորը մեր երեխաներն են։ Իսկ երեխաներին պետք է պահել, երեխաների կողը կանգնել։ Նորից եմ ասում, հավաքենք սրանց, ովքեր չգիտեմ, միլիոնանոց մեքենաների մեջ են, կամ ճոխ սեղաների շուրջ, նրանք տաքու կանկյուներում քնած։ Ես ռազմական գաղտնիք չեմ ասում, որտեվ թուրքը 5 մետրի վրա կանգնած տեսնում է, քո զինվորը ինչի մեջ է քնում ու ոնց է քնում, որտեղ է կանգնած։ Այդ միլիոնավոր դոլարները պարգևա վճարները կարային դիրքերը ամրապնդեին ու քո զինվորին ամեն ինչով ապահովեիր, ոչ թե ես ողորմություն խնդրեմ, սրանից նրանից փող ուզեմ, որ մի քանի բան առնեմ, կարանամ տանեմ, հասցնեմ։ Ինչ են մտածում, ով է մտածում։ Մեկը հանձնաժողովի նախագահ է, չի ընտրվում, մյուսը չգիտեմ ինչ պաշտոն է, ուզում են մյուսը ինչ, լսեք, հավաքեք, արեք հավաքվենք, ինչ է պետք մեր բանակին այսօր։ Բանակի մասին է պետք մտածել, որովհետև քո անվտանգության պահապանը բանակն է, զինվորն է, և դու քո զինվորին արհամարում ես։ Զինվորը իր գործը անում է, բայց դուք ձեր գործը չեք անում։ Ցանկացած քաղաքացի, դա գլինի ընդդիմություն, դա գլինի իշխանություն, դուք ձեր տեղում չեք։ Զինվորը իր տեղում է, դուք ձեր տեղում չեք։ Այն զինվորներին, որ վերցնում, գերի են տանում կամ խփում են կամ սպանում են, դուք եք մեղավոր։ Դուք, որովհետև նրանց կողքին չեք։ Այո, նույնը նոյեմբերի 16-ին մեր ընդունակ պարոն Գասպարյան, երբ օրինակ ընդդիմությունը, որ պետք էր գոնե կանգնել ժողովրդի կողքին, ուղղակի բոյկոտեցին ազգային ժողովը։ Ոչ իշխանությունը, բանակի, զինվորի, չեմ ասում բանակի, զինվորի, դիրքերում կանգնած զինվորի կողքին, ոչ իշխանությունն է, ոչ ընդդիմությունն է, ոչ այդ ճանապարհի քայլողներն են, ոչ չգիտեմ են Ամերիկա հայույողն է, ոչ ռուսին հայույողն է, ոչ մեկը, բոլորը թշնամացնում են ամբողջ աշխարհին քո զինվորի դեմ։ Մեկը Սորոսից փողաստանում ռուսին է հայույում, մյուսը ռուսից փողաստանում ամերիկային է հայույում, այն մեկը, չգիտեմ, բոլորը այսօր փողապաշտներ են, այսօրվա ժողովրդի աստվածը փողն է։ Վճարվում են, հայույում են, վճարվում են, քայլում են, վճարվում են, գովում են, վճարվում են, բողոքում են, վճարվում են, կոմենտներ են գրում։ Էս է դառը մեր ազգը։ Արծաթասիրությունը չարիքի արմատն է, ժողովուրդ։ Չարիքի արմատը արծաթասիրությունն է։ Վերջը խելքի պետք է գաք, որ ձեր անգամ դուք ձեր որդիների կողքը չեք կանգնում, ովքեր սահմանի վրա դողում են ցրտից։ Այն մարդը մեկը չէր, որ պոպուլիզմով եկավ, գիտեք ինչ, այսօրվանից էլ տուլիկ էր ասում անգամ, տուլիկ չի տարվելու սահման։ Ինչ եղավ այդ խոսքերը։ Տուլիկի տեղը ելակ էին կերակրում։ Ինչ եղավ այդ խոսքերը, այսօր քո զինվորը ամեն ինչի կարիք ունի, ամեն ինչի։
Նորից եմ ասում, եկեք տանը հետ գնում եք մի գեղեցիկ կահավորված տեղ կանգնում նկարվում գալիս եք ու ցույց եք տալում, տեսեք ինչ լավ է, զինվորը տեսեք պատնոսով հաց ա ուտում, եկեք տանը զարհուրեք ինչ պայմաններում են ապրում։ Հայ կերպարը այսքան արժե զրկվեց, երբ մենք սկսեցինք ավելի շատ փողը առաջին տեղում զբաղեցնել, քան թե հայրենիքը, հայրենասիրությունը, հայրենանվեր դաստիարակությունը։ Դրանում ես մեղադրում եմ մեր հոգևոր իշխանություններին։ Ճիշտ քարոշչություն չի արվե։ Ես մեղադրում եմ, որ նրանք միավորվեցին աշխարհիկ իշխանությունների հետ ու ապրեցին որպես աշխարհիկներ։ Տարիներով գնաց հենց մեր առաքելականը, ես մեղադրում եմ իրանց, ես իրանց հարգում եմ, որ մեր ինքնությունը պահել են ժամանակների ընթացքում, բայց այն ժամանակ այս իրավիճակը չի եղել, այս կարգի չի հեռացել ժողովրդից եկեղեցին, նրանք են մեղավոր, մեղավորը մեր դպրոցներն են, մանգապարտեզներն են, երբ որ մտնում ես համացանց, տեսնում ես, որ քո թշնամի երկրում մանգապարտեզում քարոշչություն են տանում, որ Ադրբեջանը լավն է, Հայաստանը թշնամի է, բայց քո մանգապարտեզում ասում են նրանք էլ շատ լավն են, իբր թե կեղծ քրիստոնություն, գիտեք ինչ, կեղծ քրիստոնություն են մցել մեր ազգի մեջ, այն մի խոսք են վերցրել, ասում են մի երեսի թխփում են մյուսը դեմտու կամ աստուցակարգվում իշխանությունները, սուտ են խոսում, կեղծ օրակարգը, այսինքն կարդում են այդպիսի գրվածքը եւ չեն հասկանում, ինչպես հիմա մեր օրենսդիրները, դո չգիտեմ կառավարությունը, մյուսը համակարգիչների դեմ նստած ամբողջ կյանքները երազել են փողոց դուրս գան, այսօր հնարավորություն ունեն, փողոց են դուրս եկել, հարստացել են ժողովրդի հաշվին ու հոխորդում են զինվորի վրա, հոխորդում են կյանքը դրած մարդու վրա, հազարավոր երեխաներ կորցրած ժողովրդի վրա են հոխորդում, ու ոստիկանական ինչի համար հիմա ոստիկաներ ինչի անում, 30,000 իշքան գիտեմ, 20,000 ոստիկաներ կան, գիշեր ցերեկ ավտոբուսներով, չգիտեմ այս թաղից են թաղ ու լիքը աշխատավարձ են ստանում, թողան են, պակաս ունենք, մեր դիրքում կանգնած է 4 զինվոր, դիմացի 5 մետր են կողմ, թուրքը 40 զինվոր է կանգնած, եւ ասում են վա ես երեխեք ինչի անձնվան, հանիք այդքան աշխատավարձ են տալու։ Պարոն Գասպարյան, կրկին ուզում եմ առադառնանք նոյեմբերի 16-ին, նոյեմբերի 16-ից առաջ նոյեմբերի 15-ին համացանցում համենայն դեպս տեղեկություններ շրջանառվեցին, որ հայկական կողմը ադրբեջանցի ուդգերի էր վերցրել, սակայն իշխանությունները պահանջել էին, որպեսզի այդ գերեվարված տղաներին ադրբեջանցի կրկին տանել իրենց դիրքեր, որտեղից որ գերեվարվել էին, եւ ըստ էության համացանցում համենայն դեպս տարածված տեղեկությունների համաձայն պաշտպանության նախկին նախարար Արշակ Կարապետյանի պաշտոնան կարվելու հիմքում հենց այդ փաստն էր դրված, դուք տեղեկություն ունեք։ Գիտեք, բաներ կա, որ անդրադառնալով որոշակի մարդկանց վտանգի տակ կտնեմ, դրա համար ես չեմ ուզում այդ մասին խոսել, այսօր անգամ փաստեր ունեմ ես, այսինքն փաստեր ունեմ, գիտեմ, որ մեր կողմից տղաներ կան, որ ծեծել են շատ լավ թուրքերին ու քննչական են հրավիրվում, բայց դրա մասին հետո կխոսենք, ես չեմ ուզում այդ մարդկանց վտանգի տակ դնել։ Պարոն Գասպարյան, այս պահին սահմանային առումով հա որ հարվածներից կան ռեալ վտանգ։ Բոլոր Վարդենիսից մինչև Սիսիան, բոլոր հատվածներում մենք հաճախ լսում ենք, որ տարբեր հատվածներից գրագոցներ կան, ամեն օր ունենք զոհեր, վիրավոր,
Միչև երբ է ձգվելու սա։ Միչև երբ։ Գիտեք, պետք է ստիպենք մենք, որ նրանք լռեն։ Եթե չստիպենք, չեն լռի։ Իսկ ստիպում են ուժով։ Խաղության դարաշրջան, ասելով, բթացնելով մարդկանց, չես կարա ձեռք բերես խաղություն։ Մենակ նվաստանալու ես, ուրիշ ոչինչ։ Ինչպես նորից եմ ասում, տեսանք, երեք անձի կանգնած նվաստացված վիճակը։ Պարոն Գասպարյան, ուզում եմ անդրադառնանք նաև Արցախի ճակատագրին, այն հողի, որտեղ անմահացավ Լուսահոգի պարոն Գասպարյանը։ Ինչ է կարծում, ինչ ճակատագիր է սպասվում Արցախին։ Օրինակ, մեկ տարի առաջ Արցախի այս պահին անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանը հայտարարում էր, որ շատ շուտով մենք կարողանանք վերադարձնել Հադրութը, Շուշին։ Դուք այդ տեսլականը այս պահին տեսնում եք, թե ոչ։ Գիտեք, ես հավատում եմ, որ կգա մի օր, որ Աստված իր հայացքը կթեքի դեպի հայ ժողովուրդ և մենք կունենանք բազում հաղթանակներ։ Բայց եկեք մեծ-մեծ խոսացողների խոսքեր չմեկնաբանեմ, հա։ Մենք տեսանք մի տարի առաջ, թե պատերազմի ժամանակ, մի տարի հետո, թե միջև այսօր, այդ նույն խոսացողները մատը-մատի չեն տվել։ Ոչինչ չեն արել։ Իրենց համար տակուկ իրենց կապիտներն ստացել։ Այո, այսինքն, գիտեք ինչ, ամեն անգամ, երբ որ տեսնում ենք համացանցերով, ինչ-որ զինվորական համազգեստերով կոչ են անում, եկեք, գնանք, զենք չեն տալիս մեզ, ես չեն անում, են չեն անում, դրանք գոռացողներ են։ Ցանկացած պահի, երբ որ վտանգված է, մենք սև օվազները հավաքում ենք տղաներին, և օրինական ճանապարհներով զենքնել ենք ստանում, սահմանել ենք բարձրանում։ Դե հենց դա նկատի ունեի զրույցի սկզբում, պարոն Գասպարյան, երբ օրինակ այդ նախկին գեներալները ասում էին, որ մեզ թույլ չեն տալիս, թույլ չեն տվել։ Հենց դա նկատենք։ Ես ուզում եմ ասեմ, առաջի օրը, սեպտեմբերի 27-ին, միջև գիշերվա կեսը, եղբայրս զանգերով, թե պն, թե գենշտաբ, բոլորի հետ կռվում էր, որ թույլ տային դուրս գայինք։ Այդ առաջի օրը թույլ չտվեցին։ Երկրորդ օրը նույն պատմություն։ Տեղը չէր գտնում, ներվայնացած, կռվում էր բոլորի հետ, թույլ տվեք, 150 հոգի հավաքել եմ։ Տղաներս քար վաճառում, զոհ ունենք արդեն, թույլ տվեք, հասնենք տղեկին։ Երկրորդ օրը նոր կարացել ենք մեր համառությամբ, ստիպենք, որ մեզ թույլ տան դուրս գանք Արցախ պատերազմի։ Կարային բոլորը անեին դա։ Ու շատ ջոկատներ, ես գիտեմ, որ այդ համառությամբ հասան Արցախ։ Այդ գեներալները այդ համառությունը չունեին։ Ընդ որում Արցախի գեներալները։ Այո, չունեին այդ համառությունը։ Նստած էին բունկերում։ Եվ շատ մարդիկ գիտեմ նստած էին բունկերում։ Շատ շատերը, կգա ուրա անունները կտան, որ այսօր անգամ գիտեք, ամենավատը ո՞րն է։ Իմ լավ ընկերներից մեկը, Պավել Մանուկյանը, հովազների մասին խոսած եթերից, մի քանի հրամանատարներ իրանց վատ են զգացել, որ իրանք չեն կարացել գործողություն անեն, միատել նեղվում են, խի եք հովազներին գովում։ Դուք հասկանում եք, այդ նախանձը պետք է վերանա մարդկանց միջից։ Այս փաստը պետք ավելի շատ խոսվի, որ մնացած սահմանում կանգնած զինվորները ոգևորվեն։ Եթե կարողանում են հովազները ջարդել թուրքերին, ինչի չի կարա մեկ ուրիշը։ Ինչի չի կարա մեկ ուրիշ ջոկատ, ինչի չի կարա 18-20 տարեկան զինվորը։ Խրախուսել է պետք, ոչ թե նախանձել, թե ինչի իրանք, ոչ թե մենք։ Իսկ պարոն Գասպարյան, գոնե ձեզ համար հայտնի դարձավ, թե ինչպես ընկավ Շուշին, որովհետև մինչ օրս հայտնի չէ, թե ով է Շուշիի օպերացիայի հրամանատարը, և ի վերջո Շուշին հանձնվեց, թե գրավեց։ Որովհետև զինվորականները փաստում են, դա ես չեմ ասում, այլ հմուտ զինվորականներ, որ Շուշիի մատույցներ հասնելը այդքան էլ հեշտ գործընթաց չէր։ Ով ասաց։ Եթե ես հոկտեմբերի 15-ին շատ անգամներ եմ ասել,
գիշերվա կեսին, երբ որ դեպքը պատահեց, եղբորս տղայի, իմ լավ ընկեր դոկտորի Արտուրի, այդ ժամին լուսերը միացրած հրետակոծության տակ ես եկել, Հադրութից հասել եմ Ստեփանակերտ, ոչ մի հոգի ճանապարհին չեմ տեսել, ոչ մի զինվոր. Ճանապարհը բաց էր, այո, էստի համեցեք. Դե պաստորին հանձնեցինք. Ոչ Հադրութն անգե, ոչ Շուշին անգե, չի ինգե. Հնարավոր չէ Շուշին վերցնել. Պարոն Գասպարյան, ուզում եմ մեր հաղորդումը ամփոփենք լուսահոգի Ռուստամ Գասպարյանի հետ կապված։ Մինչ օրս շարունակվում են հասարակության շրջանում այն մտավախությունները, այն մտահոգությունները, որ իրականում պարոն Գասպարյանի գտնվելու վայրը, կոորդինատները տրվել էին Թշնամու կողմից, հենց ինչպես դուք նշեցիք, ներսի թուրքերի կողմից։ Դուք այդ վարկածը իրատեսական համարում եք, թե ոչ, եւ ի վերջո ինչպես էր տեղի ունեցել պարոն Գասպարյանի հետ կատարված եւ նրա որդու։ Ես այդ հարցին շատ եմ անդրադարձել։ Ես միան նշանակ մի վարկյան, մի տոկոս չեմ կասկածում, որ կոորդինատները տվացվել էր։ Միան նշանակ կոորդինատները տվացվել էր։ Ես փնտրում եմ։ Կգա ժամանակը կգտնեմ կոորդինատները տվողին։ Մի քանի վարկածներ ունեմ, բայց ես չեմ ուզում անմեղ մարդ տուժվի։ Բայց վստահ եք, որ վստահ եմ, ավելի քան վստահ եմ, որ կոորդինատները տվացվել էր։ Պարոն Գասպարյան, վերջին զրույցը ուզում եմ հիշեք պարոն Գասպարյանի հետ։ Վերջին զրույցը այդ Չարաբաստիկ օրը իմ ծննդյան օրն էր։ Ռացիով կապնվավ, ասեց. Ախպերս, ես եկեմ կոֆեով ծնունդդ կտոնենք։ Հետ էր վերջի զրույցը։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։